Մեծ թվերը այդպես չի։ Իշխանական պատգամավոր պաշտպանության հանձնաժողովի անդամ Գագիկ Մելքոնյանը համաձայն չէ կուսակցի Հայկ Սարգսյանի հրապարակած զորակոչի մտահոգիչ թվերի հետ։ Համաձայն չէ, բայց խոստովանում է, թվերից տեղյակ չէ։ Ճիշտ ասած թվերից ես տեղյակ չեմ։ Քո զորակոչը քրիտիկական վատ վիճակում է։ Քո զորքի թիվը 44000-ից 14 տարում, իջել է 14000։ Զորակոչից խուսափողների համար խստացնող ու ծառայողների համար խրախուսող կարգավորումներ էր առաջարկում պատգամավոր Հայկ Սարգսյանը։ Դրա նախագիծը 3 խորհրդարանական հանձնաժողովում մերժվեց, եւ պատգամավորը նախ նիստում վրդովվեց։ Այն որ թշնամու պիտի միլիարդներ ծախսեր, որ մեր զորքը 30%-ով պակասի, դուք դա արել եք անվճար։ Հետո լրագրողների հետ ճեպազրույցում։ Դու տալիս ես քո բանակի աշկն ես հանում։ Անցյալ տարի 2811 հոգի հրաժարվել է քաղաքացիությունից բանակ չգնալու համար։ Երևանում ապրող յուրաքանչյուր 1000 զորակոչիկից 100-ն է բանակ գնում, հիմնական բեռը մարզերի վրա է։ Իրավիճակը պատգամավորը մտահոգիչ, կրիտիկական, աղետալի բառերով էր ներկայացնում։ Ամեն տարի ավելի ու ավելի քիչ են ծառայության մեկնողները։ Որ հիմա հնարավորություն ունեմ, կարող է լացեմել էլի, որովհետև անընդունելի է դա։ Չի կարա տենց բան լինի։ Գագիկ Մելքոնյանը կարծում է, եթե այնուամենայնիվ զորակոչիկների թիվը նվազել է, ուրեմն ժողովուրդը Հայաստանից գնացել է եւ 8 տարի կառավարող թիմի ներկայացուցիչը գիտի ում մեղադրել։ Հարցրեք նախկին ղեկավարությանը։ Բայց վերջին 8 տարում գոնե հետ գային։ Հրավիրեք թող գան։ Մելքոնյանի թիմակից ու պաշտպանության հանձնաժողովի փոխնախագահ Արմեն Խաչատրյանը զորակոչի վիճակը մտահոգիչ է համարում, վստահ է, մի քիչ ժամանակ կանցնի ու կառավարության իրականացրած փոփոխությունները կշտկեն վիճակը։ Հիվանդությունների ցանկն է փոփոխվել, որով ազատվում էին զինծառայությունից, սա մեկ։ Պարտադիր ծառայության ժամկետը 2 տարուց 1.5 տարի դարձնելը համարում է լավ խթան, որ չխուսափեն ծառայելուց։ Եվ ըստ պատգամավորի խաղաղության պայմանագիրը, որ չի ստորագրվել, կօգնի, որ բանակից փախչողների թիվը կրճատվի։ Այս ամենը նպաստելու է, որպեսզի մարդիկ զարտուղի ճանապարհներով չփորձեն ազատվել զինծառայությունից։ Իսկ որպեսզի մենք հասկանանք, թե արդեն վիճակը ինչքանով է բարելավել, պետք է սպասենք։ Պաշտպանության նախարարությունն է այսօր արձագանքել պատգամավոր Սարգսյանի հնչեցրած թվերին, թե զորակոչիկները 14 տարում 14000 են դարձել 44000-ից։ 2022 թվականի համեմատ 2025 թվականին զորակոչվածների թվականակն ավելացել է 25.3%-ով։ Նմանատիպ ապատեղեկատվությունը կարող է հասարակության մեջ առաջացնել անհարկի անհանգստություն եւ ձևավորել թյուր պատկերացում զինված ուժերում առկա պայմանների վերաբերյալ։ Պաշտպանական գերատեսչությունը պատգամավորի հնչեցրած թվերը զորահավաքի վերաբերյալ ենթադրյալ է համարում ու ընդգծում, որ զորակոչի զորահավաքի թվերը գաղտնագրված են։ Ինքնին ամբողջ իշխանությունը այս բանակի անվտանգության հետ կապված մրցավազքում կարմիր գի սահման չի ճանաչում։ Նույն այս թվերը, որ հրապարակում էր Հայկ Սարգսյանը 2025-ին հանձնաժողովում ես եմ խնդիր դրել, որ գաղտնիք է, պետական գաղտնիք է։ Ես որ հրապարակ էի, հաջորդ օրը ազգային անվտանգությունից միջև ռազմական ոստիկանություն մեր դռան դեմը հերթ էին կանգնել։ Ընդդիմադիր Հայաստան խմբակցության անդամ Գեղամ Մանուկյանը թվերով չի խոսի։ Շեշտում է զորակոչվածների թվականակի ավելացումը, որի մասին գերատեսչությունն է խոսում, հիվանդությունների ցանկի կրճատման արդյունք է։ Առողջության հետ կապված հիվանդությունների ցանկի պակասեցման հետ կապված զորակոչում առաջընթաց կա, բայց նաև Հայկ Սարգսյանը երեք ուղղակի պատռեց այս իշխանության դեմքը Նիկոլ Փաշինյանի Պապիկյան Սուրենի, երբ որ մենք հակադրում էինք, որ 1.5 տարվա ծառայությունը դուք պետք է հիմնավորեք, որովհետև դա բանակի թվի վրա ազդում է, երթում պատառեն ուտում, որ չի ազդում։ Երեք Հայկ Սարգսյանը պարզ ասեց, որ սուտ են խոսել իր կուսակիցները։ Կասկած չունի զինծառայության ժամկետի կրճատումը խորացնելու է խնդիրը։ Պոպուլիստական քայլեր քվե մուրալու համար անտեսելով անվտանգային ռիսկերը, վստահ է պատգամավոր Մանուկյանը։ Այսօր, ասում է, առաջնագծում զինվորները ամիսներով են մնում, փոխարինողներ չունեն։ 2.5-3 ամիս զինվորը մարտական հերթապահության մեջ ասել եմ դուք կյանքում տեսել եք 15 օրից ավել, որ զինվորը մարտական հերթապահություն իրականացրի, ու նաև դեպքերը, որ բանակում լինում են, նաև դրա հետևանքով է։